պան Սիրադեղյան, այո, Իոնանա իրավունքների ծրագրողը ձան հանգստացնում, ո՞նց է։ Պարոն Սիրադեղյան, արդեն հայտնի է, որ ձեր հայրիկի հոգեհանգստի առողությունն է լինելու, ուզում էինք հետաքրքրվել բացի աճումից, նաև ձեզ փոխանցվելու է նրա գրվածքներից, նամակ, ինչ-որ համացանցում կային նաև տեղեկություններ, որ ձեր հայրիկը, պարոն Սիրադեղյան, նաև բավականին հարուստ արխիվ ունի, և եթե այդ արխիվները բացվեն, որոշ մարդկանց վրա, այսպես ասած, շատ թանկ կնստի այդ արխիվների բացումը։ Ինչ վերաբերում է իրերին, չեմ պատասխանի այդ հարցին, բայց չեմ մնացել, թե ինչեր են կարդում, ինչ են եղել իրամոտ, այդ արդեն իրանք հետով էր, որ կարդում իրանց հարցնել։ Նկատի ունեմ նրանց ինչ-որ նամակներ գոնե, ինչ-որ անձնական իրեր փոխանցվել։ Առայժմ չկա այդ բանը։ Իսկ աճյունը ամբողջությամբ փոխանցվել է, չէ՞, պարոն Սիրադեղյան։ Ես չգիտեմ, ես այդ հարցով չեմ զբաղվել։ Իսկ պարոն Սիրադեղյան, ինչու որոշվեց ամեն դեպքում, որպեսզի ձեր հայրիկին հուղարկավորեք նրա հարազատ գյուղում, որովհետև կառավարությունը կարծես թե դեմ չէր, որպեսզի Պանթեոնում հուղարկավորենք պարոն Սիրադեղյանին։ Նա ընտանիքի որոշումն էր։ Հուղարկավորել է։ Լավ, պարոն Սիրադեղյան, շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ եմ։ Ես չեմ ընդունում։